այնտեղ ենք եկել, որ մեզ պետք է ցույց տան կրիաները։ Այստեղ ես լսել եմ այս տեղի մասին։ Այստեղ են Այստեղ հատուկ մարդիկ գալիս են, որ կրիաները նայեն։ Հուկիպա լողափն է Մաուիում, որը հայտնի է մի վայր, որտեղ հարյուրավոր կրիաներ դուրս են գալիս ափ և պառկում են լողափին։ It's a necklace. It can extend. So Տեսեք, մեքենաներով եկել են բոլորը։ Ուղղակի այս տեղի անունը պետք է իմանանք։ Ասեն մտանք էս ճաղերի միջից անցանք, մենակ տեսնեիք։ Հիմա գնում ենք առաջ։ Իսկ թվում էր ճաղերի միջով չէր կարելի անցնել, բայց անցանք մենք։ Կամերան չվերցրիր, ա, վերցրել ես։ Ասում ա, կրիաների տեղ կա։ Այդտեղ զգույշ բաներ կա, արմատներ կան շատ վատ։ Could you tell me please the location? Ho'okipa, Ho'okipa. North Shore. Okay. Surfers. And turtles. Wow. Էս Are they Ես էլ գիտեմ քար են։ Աստված իմ։ Հավայի Մաուի կղզում ենք, նայեք, մեզ բերեցին տուրով այս ծովի այս մասը, օվկիանոսի, որտեղ հələ նայեք այս մեծ կրիաներին։ Այս սրանք քարեր չեն, նայեք, սրանք հսկայական կրիաներ են։ Նայեք, այս ամբողջ այդ սև քարերի մեջ են իրանք, բայց հսկայական կրիաներ են ու կողքը մարդիկ լողանում են։ Իրանք ծովափ է, կողքը մարդիկ լողանում են, հանգիստ։ Իրանք այստեղ արևի տակ զագար են ըրփում, պառկել են։ Մեծ պետքերի չի։ Ես հեռվից նայում եմ, ինձ թվում է դրանք մեծ-մեծ քարեր են։ Իրականում էս սրանք մեծ, մեծ կրիաներ են, ոչ թե քարեր։ Փաստորեն մեզ ասեցին, որ կարանք սենց իջնենք ներքև։ Ավել փող ա վերցնելու հեսա։ Դու քո մասից մտածի։ Ես էլ շատ բաների փողը շատ է։ Բայց ես սրա մասին ես լսել էի։ Մեկը պատմեց անցյալ անգամ, որ Հավայի եկանք, անցյալ անգամ ասեց, տաքսի ա վերցրել, այդ տաքսին բերել է թերթլների տեղը։ Ես շատ ուզում էի այստեղ գալ, երևի իմ ամենահետաքրքիր տեղը սա էր, որ ես եկա։ Հիմա իջնում ենք ներքև, փորձել ենք մոտենալ այդ կրիաներին, ինչքան հնարավոր է մոտ, իսկ իրականում այստեղ ծովափ է, կարելի էր լողազգեստ վերցնել ու լողանալ այդ կրիաների կողքին։ Ուղղակի այս լողազգեստ չբերեցի իմ հետ։ Դե առավոտ որ դուրս եկանք նավից, ինձ թվաց ցուրտ կլինի նույնիսկ։ Մենք մի անգամ հունվարին էլ եկանք, մենք մի անգամ հունվարին եկանք, Ստեփան, հիշում ես, թե փետրվարին եկանք, լավ էլ ցուրտ էր այդ ժամանակ Հավայի։ Այսօր, այս անգամ շոգ ա։ Ասեք, մարդիկ էս սպորտով են զբաղվում։ Պայծառ արևոտ օր էր, տեսնում եք, և սովորական ծովափ է, որտեղ մարդիկ հանգստանում են, իրենց օրն են անցկացնում, ու հենց ծովափին կից գտնվում է այդ կրիաների տեղը, այդ հսկայական չափով կրիաները ու քանակով հավաքված էին մի տեղ, որ հիմա մենք գնում ենք, որ ավելի մոտիկից տեսնենք։ Մարդիկ բոլորը եկել են այստեղ, հիմնականում կրիաներին նայելու։ Նկարի, հա, Ստեփան, please. Okay. They are. Մի կողմը վրա են, կողմը վրա են։ Let me. Hey! You guys aren't supposed to be by the turtles. You're gonna get yelled at by the lifeguards. Yep. Look at my butt. Just for that, I'm fucking. Արդեն ասեցի, որ այս կրիաների լողափի անունը Հուկիպա լողափ է Մաուիում, Հավայի կղզում, բայց կան նաև այլ լողափներ, որտեղ էլի այսպիսի կրիաները հավաքվում են։ Լողափում կային նշաններ, որոնք հուշում էին, որ չի կարելի անցնել այդ գծից այն կողմ, որտեղ այդ կրիաները հավաքված են, թեև մարդիկ տեսակ արդեն այնտեղ երկու հատ, երեք հատ աղջիկներ կային փոքրիկ, որոնք համարյա մոտեցել էին այդ կրիաներին։ Փոքր փոքրիկ անձակներ։ Բայց այնտեղ նաև մեծերը կան։ Շատ հետաքրքիր բաներ կարելի է կարդալ այս կանաչ ծովային կրիաների մասին, որոնք հիմնականում բնակվում են Հավայան կղզում։ Նրանք ապրում են և օվկիանոսում, և ցամաքում, թեև նրանք ձվերը հանում են և դնում են լողափում, բայց իրենց կյանքի մեծ մասը անցկացնում են օվկիանոսում։ Սիրում են լողափում պառկել, դրանով իրենց մարմնի ջերմաստիճանն են բարձրացնում, որ իրենց ապրելու համար անհրաժեշտ է։ Սա այդ կրիաների տեղն է։ He's from Armenia, I am from Turkey. Yeah, I am Armenian from Այս Turkey. այնտեղ տեսնում եք։ Ես էլ սենց կնկարեմ, սա իմ հետևում է, նայ։ Հիմա դժվար է տեսնել, բայց մենք գնում ենք արդեն։ Mira, Maxi, mira que ya este animal. Սա էլ է ծովափ է։ Մարդիկ կարող են լողանալ։ Բայց նայ, ստեղից այն կողմ չեն թողնում։ Բայց ինչ են գնացել այն աղջիկները այնտեղ։ Երեխա են էլի, չեն հասկանում։ Նայ, do not pass this sign գրած է, մի գնացեք այն կողմ։ Ես էլ էի մտածում, կարող է պիտի սենց գնանք, բայց կրիաներին չեն թողնում, կրիաների մոտ հանգիստ է։ Ու ճիշտ են անում, լսի, դրա համար է այդ կրիաները հանգիստ այնտեղ մնացել են, թե չէ կուտեին։ Էգերը իրենց ձվերը դնում են բավականին շատ քանակով, հետո վրան ծածկում են ավազով և իրանք պառկում են վրան, պաշտպանում են այդ ձվերը ծովային ճայերից, խեցգետիններից և փակում են հետո այդ փոսը ու գնում են իրանք օվկիանոսը, հետո նորից գալիս են նույն տեղը։ Չնայած կենդանիների պատյանները կանաչ չեն, բայց նրանց անվանում են կանաչ ծովային կրիաներ՝ իրենց մարմնի ենթամաշկային ճարպի գույնի պատճառով։ Նրանց պատյանների գույնը տատանվում է դարչնագույնից ձիթապտղի մոխրագույնի և սևի։ Կանաչ ծովային կրիաների անունը Հավայան կղզում ասում են հոնու։ Շատ հետաքրքիր էր իմ համար, և եթե երբևիցե նորից գամ Հավայան կղզիներ, հաստատ էլի կգամ այս կենդանիների մոտ, կրիաների։ Wow, you see the sun up there? Look, look, that's just hitting ground. Տանք մեզ բերեց, իջացրեց հենց այնտեղ, որտեղից մենք նավ ենք նստելու։ Էն ա, մեր նավն ա։ Էս Մաուին նկարենք, քանի որ ստեղ մարդ չկա, էս էլ նկարենք, հա։ Հոգնած, հոգնած, մտել ենք սենյակ, սենյակը հավաքել ա, սիրուն, փղիկ ա դրել այսօր։ Էս փղիկը նոր սիրուն ա։ Ինչ էր, մուգ էր դնում, ձուկ էր դնում, չենք ջոգում, ինչ էր։ Հիմա նոր կարգի կենդանի դրեց, հասկացանք ինչ ա դրել։ Շատ, շատ լավ անցավ, հետո կխոսանք։ Հիմա հազիվ մենք դզվենք, մի քիչ մաքրվենք, սրբվենք, լվացվենք ու գնանք նավ։ Շրիմպը ես վերցրի, դու շրիմպ չվերցրիր։ Դու էլ ես վերցրել։ Okay։ Քեզ ուրեմն առաջինը սուպն ա բերել։ Սուպիկդ կեր, դու սիրում ես այդ սուպիկը։ Բայց potatoes-ով էր, թե clam chowder-ը այդ։ Potato. Իսկ ես էս եմ սիրում։ Շրիմպ եմ ես սիրում, մանավանդ տաք։ Okay, գինիս էլ հետ է։ Տելիկը շքեղ ա։ Տեսքով էլ։ Thank you. Տեսքով տեսեք, էս ինչ ա, բան ա։ Lamb shank. Գառնուկ ա։ Չէ՞։ Գառան Գառան ոտքի մաս։ Ոտքի մասն ա։ Էս էլ Seafood-ը։ Okay։